Hai să stac tăpahe, loc! Foscă gorța! Ara, vă ți-ai stăgând, ești cam bani hasrâm! Tu gancă că cați mi ches milioniți mec milion de rame! Nicola Canțioțere, el pec voci mi tătu bar, ce n-asum? Ca cațin tu ganchi material ci! Cam chele, muf chele? Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Arm Comedy-ին եւ Նարեկը, ինչ որ լավ լուր է խոստացել։ Այո, այո, քանի տնտեսությունը երկնիշ չի աճում, դու Սերգեյ հնարավորություն ունես երկնիշ աճելու։ Ես երկնիշ այս պայմաններում։ Դե տես, որն այսօր ամենաեկամտաբեր աշխատանք Հայաստանում։ Ասֆալտը եւ դե ծրագրավորումը։ Այ առաջինի մասով քեզ օգնել չեմ կարող, բայց երկրորդը լրիվ ճիշտ ես նկատել։ Իսկ ի՞նչ է պետք բոմբ ծրագրավորող դառնալու համար։ Խնամից առանց բարեկամ այդ ասֆալտի համար, իսկ ծրագրավորման համար գիտելիք։ Բինգո Սերգեյ, դրա համար այսօր մենք ծանոթանում ենք skillbox.ru դասընթացների հարթակի հետ։ Մտնում ես, գրանցվում ես, հազարավոր ընդհանուր եւ դες նեղ մասնագիտական դասընթացներից ընտրում ես այնիշ քեզ անհրաժեշտ է, վճարում ես ու սկսում ես երկնիշ աճել, միջև կդառնաս մասնագետ։ Իդեպ հենց հիմա բոլոր ուղություններով գործում են զեղչեր։ Ես իմ 0 փորձով ծրագրավորման ոլորտում։ Միակ փորձը, որ պետք է, ուղղակի կոմպը կամ հեռախոսը միացնել, ինչը գիտես։ Փայլում։ Ահա։ Գտնում ես մեր վիդեոն, վիդեոյի տակի description-ում սխմում ես հղումը, մտնում ես, սովորում ես ու աճում ես։ 0 փորձ, օքեյ է, լուրջ։ Այ հենց քո նման սկսնակների համար կան կուրսեր, կան կուրսերը Ninja Level-ի մասնագետների համար։ Ու բոլորը նաև ռուսերեն, նենց որ ես վեր ոնց որ առաջին անդրադարձը սրան եւ դուք էլ եթե մտնեք գրանցվեք ընդունվեք գործի, մեզ էլ հետո կարակ նա բուրգերի հրավիրեք։ То есть на русском тоже, да, можно? Да, конечно. Оставайтесь с нами. Վերջերս կանավորվեց Սյունիքի դատավորներից մեկը, Բախշյանը, ու շատ մարդիկ մտածեցին, որ դա կապ ունի նրա հետ, որ նա ազատ էր արձակել Աշոտ Մինասյանին, որը սպառնացել էր Նիկոլին։ Բայց ճշմարտությունը, ինչպես դա հաճախ լինում է, ջրի երես դուրս եկավ ու պարզվեց Բախշյանի կանավորումը կապ չունի ոչ մի բանի հետ։ Ոնց պարզվեց։ Կհարցնեք դուք։ Սենց պարզվեց։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը հավաստիացնում է Աշոտ Մինասյանին եւ Սյունիքի համայնքապետերին առնչվող որոշումները որևէ կապ չունեն դատավոր Բախշյանի դեմ սկսված քրեական հետապնդման հետ։ Ահա, տեսնում եք, դատախազությունը պնդում է, որ դատախազությունը արդար է Հայաստանում, դրանից ավելի պինդ փաստ կա։ Մինչև հերապոսով ձայնը չլսեմ, չեմ ավատա։ Որը ինքն արկա չէ եւ չի կարող լինել առհասարակ քաղաքական հետապնդում որակելու համար։ Այ հիմա հավատացի։ Մենք բնականաբար հավատացինք, բայց կան սկեպտիկներ։ Դա դե լավ էլի։ Հայաստանի պատմության մեջ նման գործ, որ դատավորին ենթարկեն քրեական պատասխանության ընթացքի մեջ գտնվող գործին զուգահեռ անբանի համար նախապան միջոց է կիրառել, չի եղել պատմության։ Տեսականորեն նման տեսական հիմք չկա։ Սա թե երբ տեսությունից է դուրս տեսական եւ պրակտիկայից է դուրս։ Արա դե մեկ դատական լուրը ձանձրալի է։ Նույնիսկ եթե ակնհայտ ապօրինի կամ սկանդալային բան ալինում։ Եթե կարծում ես ձանձրալի է, եկեք միատել հիշենք թե որ դատավորն է բոլոր դատավորներից, որ դատավորն է տվել դատավորին կանանավորելու որոշում։ Այս Ռինգո Սթարնա դատավորին կանանավորել։ Այո, այսս տակ տպահելով անտակտավարին նստացրեց գործընկերոջը։ Ուրիշ ուրեր չկան, Գանձարանում զապաս չունենք։ Լավ, վերջին զապասը նայենք։ Գանձարանի վերջին զապասը կիսվեց իր խնդիրներով։ Ես մեծ աշխատանքներ Կարայանի իմ փորձերից ելնելով, իմ գիտելիքները օգտագործելով մեր երկրին ես շատ պիտանի մարդ կլինեի, պաշտոն ունենալու դեպքում պաշտոնել չունեմ ես։ Նախագահի պաշտոնի հետ եմ։ Արա դե հա էլի, նախագահի պաշտոնը ինչ էր, որ չտվեցիք այս մարդուն։ Այնքան պիտանի բան կաներ։ Մենակ խոսալ չէր լինի։ Բա։ Դու կտեսնեք, որ խոսքը մենակ խոս չէ, խոսքը գործ է։ Ոնց որ մի կտոր վերցրեց ԲՀԿ-ից։ Դաշնակցությունից էլ։ Հա։ Բարևմտյան Հայաստանը, կրկին անգամ եմ ասում, պետք է վերադարձվի մեր երկրին։ Կարելի է Ռուբեն Ռուբինյանի փոխարեն Թուրքիայից բանակցող իրան նշանակել։ Մենակ է թուրք թարգմանիչներից մի 3 միլիոն կմեռնի ընթացքում։ Տեղում։ Լավ, մի հատ դրական գրով բարձրացրենք այս սյուրռեալիզմը։ Լսի, դրական չէ, բայց այստեղ գրեթե դրական։ Գրեթե։
Հրազդան գետի վրա կառուցված 252 մետր երկարությամբ և 28 մետր լայնությամբ Երևանի թվով 5-րդ խոշոր կամուրջը գրեթե պատրաստ է։ Դե գրեթե շնորհավորում ենք Երևանցիներին։ Ու գրեթե ծապ ենք տալիս, կարողան նույնիսկ գրեթե ճամփորդենք այդ կամուրջի վրայով։ Իհարկե կարելի է սպասել, մինչև կամուրջը կառուցվի, հետո նոր ասել, որ կամուրջ ունենք, բայց դա գրեթե անհնար է։ Իսկ կամուրջը սարկելիս հաշվի են առել նաև հասարակ քաղաքացիների կարծիքները։ Հա, ես էլ հոխորոված չի, որ ով ուզենա մոտենա խորհուրդը։ Դե հիմա քաղաքապետը այնպես սրտաբաց մարդ է։ Ձեզ ասում եմ, ծրագրի արժեքը մոտապես 900 հազարից 1 միլիոն դոլարի չափով, ինքը թանկացել է հաշվի առնելով ձեր բոլոր նկատառումները։ Ի՞նչ նկատառումներ, մանկական խաղահրապարակ էին ուզել կամուրջի մեջտեղը, ի՞նչ պիտի քաղաքացիները առաջարկեին, ինժեներական կառույցի հարցում են միլիոն դոլար ավել տային։ Սխալ մեսիջ ես քաղում, ստեղից պետք է քաղես, գիտես որ մեսիջը, որ քաղաքապետը ընդառաջա գնում բնակիչներին, բարի լավ քաղաքապետա։ Դժվար է քաղել, բայց օքեյ, փորձեմ դա քաղել։ 1 միլիոն ավել, որովհետև հարևանները ինչ որ մի խոսքով։ Իսկ այդ ընթացքում 2.5 միլիոն դոլար առանց բնակիչների բարեխոսելու մտնում է Հայաստան։ Հայկական բարձր տեխնոլոգիական Wirestock-ի թիմը հպարտությամբ տոնում է ընկերության հերթական հաջողությունը։ Թիմը ստացել է 2.3 միլիոն ԱՄՆ դոլար ներդրում։ Են կամրջի հարևաններին մի հատ կանչեք, թող խորուր տան, ոնց է պետք անել, ոնց ծախսել են Elvis-ի Prochaska-ով դյադին, ասեք թող հասի կոդը ոնց գրեք տղեք։ Կամ այդ հարևաններին ուղակի չասենք, որ լավ բան է եղել, աչքով չտանք ուղակի։ Իսկ այս ներդրումը հիմա Քերոբյանի տնտեսական բումի շրջանակներում, ահա։ Դե իրա principi իրա օրոք է եղել, բայց չխորանանք ավելի մեծ հարցեր կան։ Սահմանադրությունը, ինչպես գիտեք, վարչապետը խոստացել էր փոխել սահմանադրությունը, ինչը principi որպես կանոն նշան է, որ չի փոխվելու սահմանադրությունը։ Ուստի արդեն սահմանադրության փոփոխման հանձնաժողով կա լավագույն ուղեղներն են այնտեղ մտցրում։ Հենց լավագույն ուղեղներից մեկը ահազանգում է, որ ոնց որ բան չի փոխվում։ Ուղեղ սրանից, չգիտեմ, երկու շաբաթ առաջ ոնց որ թե հստակեր, որ սահմանադրական բարեփոխումները անհրաժեշտություն են։ Եվ նաև եթե մենք նայենք վարչապետի հրամանը, որով որ այս հանձնաժողովը այս խորհուրդը գործում է, վարչապետի հրամանը միարժեք ենթադրում է, որ խորհրդի աշխատանքը ավարտվում է այն ժամանակ, երբ որ սահմանադրական փոփոխություններ են լինում։ Բայց հիմա ես զգում եմ դա տարբեր հրապարակային ելույթների միջոցով, որ գործադիրում վստահ չեն, որ գնում ենք այդ ճանապարհով։ Արա ո՞նց այս տղեն այսքան բան հասնում։ Համ սահմանադրական հանձնաժողովի անդամը, համ Դանիայում երգչախմբերում սոպրանոների դերը առաջ խաղացնելու անդամը, համ հյուսիսային բևեռային արջերին փրկելու անձնաժողով։ Համ էլ IB համահիմնադիրն է։ Լավ, լավագույն ուղեղին արձագանքեց սահմանադրական հանձնաժողովի ղեկավարը, նախարար Անդրեսյանը։ Իհեսնենք, որ սահմանադրական հանձնաժողովը ստեղծվել էր սահմանադրության փոփոխության համար։ Կարծում ես կարիք կա հիշեցնել։ Կառավարությունը անելու է առավելագույնը մինչև վերջ հասցնելու համար, բայց ոչ մի կառավարություն նույնիսկ իրավունք չունի երաշխավորել, որ լինելու են սահմանադրական փոփոխություններ։ Բայց ինչի ենք լավագույն ուղեղներին հավաքել մի տեղ, եթե ոչ էլ հստակություն կա, որ կփոխվի սահմանադրությունը։ Չենք լարվում հոգևոր լուրերից ինչ կա։ Փրկչի արձանի նախագիծը ներկայացնելու ամենաակտիվ փուլն է։ Հիմա սա քանի մետր է։ Արտությունը 68 մետր է մտնում։ Օկեյ, հոգևորը ամուր ձեռքերում է, կարևորը սա լավ է հոգևորի մոտ։ Դե որ լավ է, ուրեմն մնացեք մեզ հետ, մանավանդ որ երկրորդ կեսում բացահայտում էինք fake news եւ վիրավորակներ տարածող մի ամբողջ մեխանիզմ, որը սակայն մեր օրենքներով անպատիժամնում այսօր հետքի գործին են խփում։ Էդի չես անում։ Ռեզյումես եմ ափլոդանում Professionals AM Guide։ Նոր կողմը քաղաքական վիճակը հանդարտվի, բոլոր խնդիրները լուծվեն, արձականչյանը վերադառնա Mars։ Ու ես մնամ առանց աշխատանք։ Հա, ոչ ի՞նչ մտածել, բայց ես CV չունեմ։ Կարող ես մտնել սարքեր online։ Ու գիտես ինչ լավ է, որ դիմում ես աշխատանքի ամբողջ ընթացքից տեղյակ ես լինում։ Օրինակ կիմանաս հենց քեզ կցեն shortlist, հենց ինտերվյուի կանչեն կամ քո աշխատանքը արդեն ակտուալ չի լինի, ուրիշներ են ընտրել, որպեսզի դու չնեղվես, զգացմունքներդ մաքսիմալ խնայվեն։ Դե մի բանի դիմի տեսնենք։ Նայ, մեկ հպումով դիմեցի հումորային աշխատանք աշխատանքի։ Ես էլ ցանցում եմ։ Shortlist-ի մեջ եմ։ Մի հատ էլ հրավեր եկավ։ Հումորային, բայց լուրջ գործի։
Չնայած այստեղ չէի դիմել։ Դու այս տեմպերով կարողա չսպասես քաղաքական իրավիճակը հանդարտվի։ Ես գնամ գրանցեմ, էլի CV սարքեմ, թե չէ՞ մենակ եմ մնալու։ Ժողովրդավարության բաստիոնը շարունակում է տուգանել քաղաքացիներին ծանր վիրավորանքների համար։ Այդ առիթով շատ քաղաքացիներ խնդրում են մի հատ ընդհանուր մենյուն ներկայացնել, կոնկրետ շքամը վիրավորելը։ Դե նայ, կախված է նրանից, թե ում։ Անձին ծանր վիրավորանք հասցնելը, նույնն է թե հայհոյելը կամ նրա արժանապատվությունը, այլ ծայրահեղ անպարկեշտ եղանակով վիրավորելը ըստ այս օրենքի կարող է պատժվել 100 հազարից 5 միլիոն դրամի տուգանքով։ Բայց այս եթե դες դեմարդեմ ու դες սովորական մահկանացուին։ Իսկ եթե վիրավորյալը սովորական պլեբս չի, նրանքի նման, այլ ասենք մի ամբողջ եկյա падգամավոր։ Մենք բոլորս հավասար ենք Սերգեյ ջան, ժողովրդավարության բաստիոնի օրենք համար 1։ Էլի հավասար ենք, բայց պետք է հավասարների մեջ ավելի հավասարներին էլ տեսնել։ Ժողովրդավարության բաստիոնում էլ է, դա միշտ վերջում ասա, որ լավ է, էլի տոնց։ Ժողովրդավարության բաստիոնում։ Եթե հայհոյանքը հրապարակային է եղել կամ արվել է համացանցով կամ եղել է անձի հանրային գործնեությամբ պայմանավորված, տուգանքը կկազմի 5 միլիոնից 1 միլիոն դրամ, իսկ եթե միևնույն անձի նկատմամբ եւ պարբերաբար է տեղի ունեցել, ապա պատիժը 1-ից 3 միլիոն դրամի տուգանքն է կամ կալանքը 1-ից 3 ամիս ժամկետով։ Ու իրականում կարա թվա թե հա, դա հիմա ճիշտ բան է, ոչ մեկին էլ հաճելի չի վիրավորանքը, ու սա դրա դեմ պայքարելու միակ ձևն է։ Բայց ինչի՞ թվա, հեն այ իշխանական падգամավոր Վլադիմիր Վարդան Հայանը հստակ բացատրում է, թե ինչու հայյանքը խոսքի ազատության ոչ թե դրսևորում է, հայյանքը խոսքի ազատության սահմանափակման այն իրավաչափ դեպքերից է, երբ ըստ էության նույնիսկ մարդու իրավունքների եվրոպական դատարանը հայյանք տված մարդուն պաշտպանություն չի տրամադրել։ Ուղղակի պարոն Վարդանյանը չի նշում, որ այդ նույն եվրոպական պետություններում էլ ոչ ոք չի խելագարվում հայյանքի համար, բայց այդուհանդերձ Չիլ տուգանում վարչապետին վիրավորելու համար, այլ ինպես է բալանսավորը մորենքները, որ երևույթը չխրախուսվի, բայց խոսքի ազատությունը չսահմանապակվի, դες տապորով չեն դեմը պայքարում։ Ու մեկ էլ կարող է իրանց մոտ չկա պրակտիկա, եւ մենակնդիմադիր հայացքներով հայհոյողներին են դատում։ Չէ, գիտես, այդ կարող է տենց այդքան իրանց մեղքը չի։ Կարող է ինտերնետում իրոք հայհոյում են մենակնդիմադիրները, Նիկոլական ծյոծերը երբեք ոչ մի թթու բառ չեն ասում որևէ ընդդիմադիր հայացքներով մարդու։ Լավ, օքեյ, դա տեսական քննարկումը երկար կարա տևի, եթե չխառնվի միջազգային մի կառույց, որը այս սախ հարցերը շատ վաղուց քննարկել է, էփել է ու իտոգի է եկել։ Իվանիսյանը, Freedom House-ը։ Նո, համարյա Իվանիսյանը։ Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունն առաջին անգամ չէ, որ լուրջ խնդիրներ է տեսնում այս օրենքում։ Այս անգամ պատճառը առաջին դատավճիռն է, վարչապետ Նիկոլ Փաշինյանին սեռական բնույթի վիրավորանք հասցրած քաղաքացին տուգանվել է 5 միլիոն դրամով։ Freedom House-ի հայկական ծրագրի համակարգող Անդրանիկ Շիրինյանը ընդգծում է, արձանագրել են, որ օրենքը կոպտորեն խախտում է Հայաստանի սահմանադրությամբ հաստատված սկզբունքները, երկրի հազարությունները, ԵԱՀԿ-ի եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի շրջանակներում։ Նախ բայց Freedom House ջան, սա նորմալ է, տնեցիք ո՞նց են։ Մենք շատ ուրախ ենք, որ դու կաք ու կպակ գործին։ Դե բաբշե մի տարուց ավելի ասա քննարկվում, բայց ավելի լավ է ուշ, քան ահագին ավելի ուշ։ Բայց ինչ էք ես վրազում, սպասեք մի քանի հոգել դատվեն նոր։ Մտահոգիչ է նաև այն հանգամանքը, որ օրենքը հավերյալ պաշտպանություն է նախատեսում պաշտոնյաների նկատմամբ։ Մարդու իրավունքների եվրոպական դատանի վճիռներով եւս սահմանված է, որ հանրային ծառայողները իրենք իրենցով արդեն ավելի շատ քննադատության են քննադատություն պետք է ստանան, եւ սա մարդու իրավունքների եվրոպական դատանի նախադեպային գործերից է։ Ոնց որ թե Freedom House-ն էլ է խնդիր տեսնում մարդկանց հավասարի եւ ավելի հավասարի բաժանելու մեջ, որ մի քիչ խորանա ընտրողականության պահերն էլ կարողա նկատի։ Մենք պետք է հասկանանք, որ խոսքի ազատությունը ունի սահմանափակումներ։ Երրորդ, մենք պետք է հասկանանք այնպիսի արտահայտություններ, որոնք բացարձակապես չեն ընկնում խոսքի ազատության սահմանված օրինաչափ, իրավաչափ սահմանների ներքո, եւ հայյանքը հաստատ դրա մեջ չէ։ Ու էլի Վարդանյանը նենց հատընտիր բաներ է ասում, որ դժվար է հերքել։ Ուղղակի էլի աղը ոչ թե նրանում է, թե ինչ ասում, այլ նրանում է, թե ինչ չի ասում, եւ այսօր մենք փոքրիկ լրագրողական հետաքննություն կանենք։ Նայ, շատ հրաշալի է, որ հայհոյելը ընդհանրապես չլինի, բայց մի տեսակ անարդար է ստացվում, երբ սենց ասենք, որ չդատվենք, իշխանություններին պաշտպանող ուժերը գտել են իրենց դուր չեկած մարդկանց այնպիսի հայհոյելու տարբերակ, որ իրանք չբռնվեն ու չդատվեն։ Սկսեցինք։
Գոյություն ունեն այսպես կոչված սունկ կայքեր։ Սունկ կայքերի ոչ հասցեն է քիշում, ոչ իրանք ուզում են, որ դուք ամեն օր այդ կայքը մտնեք, ոչ ուզում են պոպուլյար լինի այդ կայքը։ Սունկ կայքերի միակ իմաստը worry-a-guin content ստեղծելն է։ Որքան worry-a-guin, քանի բալ Ռիխտերի worry-ականության սանդղակով։ 11 բալ, Սերգեյ։ Ու ինչու սունկ։ Որտեղ որ կարդում ես, ուռում ես։ Ուշադիր նայեք սրան, սա Սերժի եղունգի կեղտն է։ Քոչարանի հարսն ու տղան հայ աղջիկների տրաֆիկինգով են զբաղվում։ Վերջապես հաստատվեց, ՀՀ յուրաքանչյուր բնակիչ կարող է ազատ մեկնել ԱՄՆ բնակության նպատակով։ Էս քուրջ էր, ուղակի օրգազմիկ լուր էր։ Շտապ, ինչ վտանգ է սպառնում Սյուշոյին, քիչ առաջ նա կոչով դիմել է ժողովրդին։ Ինչ կոչով է դիմել ժողովրդին Սյուշոն։ Կամքելը, մուվքելը, դա կապ չունի, որովհետև այս սայտը ոչ ոք չի մտնում ու իրանք նույնիսկ չեն էլ ուզում, որ ինչ-որ մեկը մտնի պոպուլյար դառնա, դրա համար բոլոր ա տառերը, որ ուշադիր նայեք, ռուսերեն շ տառեր են, որ որոնվելի չլինի։ Բայց ինչի այս կայքերին դատի չեն տալիս։ Որովհետև կայքը, կայքը Ֆրեյդով էր, ճիղեցիր, կայքը Հայաստանից դուրս է գրանցված, աուն էլ փակած է, զուտ էս պատվերներ է կատարում։ Բայց հետո ինչ անում, թող ներեն ինձ լրագողները այս հոդվածների հետ։ Հետո կայքի նյութերը, պարոն Վլադիմիր Վարդանյան եւ մնացած պատգամավորներ, դրվում են սոցիալական ցանցերում, օրինակ Facebook-ի S էջում, կամ S, կամ S։ Ու միասին էս էջերը լայքում է մոտ 500,000 մարդ, Վլադ, 500,000։ Ինչի Վլադ, ինձ դեպքում Կարլ, Կարլ։ Դե որովհետև Վլադիմիր Վարդանյանն է այս խոսքի ազատության պահապանը։ Իմ ֆրենդներից նույնիսկ 44 մարդ լայքում է այս բլոգեր էջը, ու տենց վիրավորանքները մտնում են եւ տարածվում են, չգիտեիք, ու երբ որ գտնում ես այդ ֆանտաստ գրող էջերի վարող ֆանտաստ մեդիա փորձագետին, որը տվյալ դեպքում այս մարդն է, Պարզվում է ի՞նչ։ Միանալի անձնավորություն, չնայած չէ, բայց այստեղ գուցե կարաս նրան դատի տաս։ Չէ, որովհետև ինքն էլ ասում է, դե այդ հո ես չեմ գրել, դա ինչ որ են ֆանտաստ գրող կայքն է գրել, գրանցված է միտը Ռուսաստանսկում, ես էլ ավտոմատ բերել դրել եմ իմ 250,000-նոց էջը, ես բաբշե այդպեսին չեմ, ու ստեղ Վլադիմիր Վարդանյան, դուք ոչ մի մեխանիզմ չեք մտածել, որ այդ ինդուստրիալ ծավալների հայհոյանքը կանխեք։ Բայց այն վկայակոչած եվրոպական երկրներում օրենքը գործում է անկախ նրանից, ում ես հայհոյում։ Էս էլ մեծ տարբերությունը խոսքի ազատության եւ խոսքի ազատության իմիտացիայի մեջ։ Եվ վերջապես հայհոյանքների մասին փայլուն արտահայտվել էր ԱՍ ժողովրդավար ռետրոգործիչը։ Ի հայհոյում են, ինձ պետք է մտահոգի։ Հարցը այն է, դա հանրության շրջանում արձագանք է ստանում։ Եթե արձագանք է ստանում, ճիշտ են անում, որ հայհոյում են, ուրեմն պետք է այդ արձագանքը այնքան զարգանա, միչեւ մենք հասկանանք, որ բան չունենք անելու իշխանության մեջ։ Քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Ախ, ես մարդը չի մեր վարչապետը։ Դե ախր նյուանսը բաց ես թողնում։ Նա սա ասում է, երբ համացանցը հայհոյում էր նախկիններին, դա օքեյ է։ Հա, հենց ոնց որ իրա ու իր թիմի աշխատանքը սկսեց արձագանք ստանալ հանրության շրջանակում, իրավիճակ փոխվեց։ Լավ, ես կեղտից հետո ուզում եմ մի հատ լավ լուր Wirestock ասեցի։ Wirestock ասեցի։ Լավ, այդ դեպքում թանկացումների հետ կապված հոյակապ լուր ասեց Բաբկի Ընթունյանը։ Հիմա հիմնավորված է լույսի ջրի ու ապագայում գազի թանկացում հիմնավորված է։ Նախկինում հիմնավորված չէր։ Նախկինում կար ստացում բացակայություն են կառուցելու կապան, որոնք որ մասնագիտական կարծիք են հայտնում հիմնավորված է։ Ախ, դուս ես թեթևություն չես գում, որ պարզում ես այդ նախկին թանկացումներ, արա հիմնավորված չէ։ Մի այլ կարգի թեթևություն եմ զգում, առավել որ sense լրիվ չհիմնավորված ձևով ասում, որ նրանք չհիմնավորված էին առանց հիմնավորելու։ Ես ուզում եմ արել նոր թանկացումներ, sense ուզում եմ sense բռնեմ sense պոնչիկ անեմ ու գրկա խառնվեմ դրանց հետ։ Մեր մեջ ասած ինձ դուք թվում է, որ քիչ են թանկացումները, մարդու։ Արի առաջ չունենք, որտեղ հիմ թանկացման հիմնավորվածն է քաղցր։ Հա, թանկացողի թանկացումն է քաղցր, այդ բանն է քաղցր։ Մի գնա այդտեղ, չեմ գնա այդտեղ։ Այսքանն էր այսօր Արմ Կոմեդին։ Վերջում դիտեք օրվա վիդեոբացան։ Ամեն մեկի էլի կամքնա, ով կուզենա, ով չուզնա, բայց ոչ թե դից փրկումա, բասրսկումա, ոչ թե փրկումա ձեզ կովիդ չվարակվեք, չէ, ինքը ձեզ փրկումա, որ դուք թեթև տանեք մահը։ Իդեպ, քանի մենք եկանք նկարվելու միջազգային կոնֆլիկտ է ասցունանում, Աղազարյան, Լուկաշենկո։ Վաո, բախում Ուկրաինայի շուրջ երևի։ Չէ, Լուկաշենկոն արձազրույց էր տվել, որ դե Հայաստանն էր ինչ-որ անդրադարձել ու մերոն գտան ովը համարժեք պատասխանելու Լուկաշենկոին,
ու Աղազարյանին որոշեցին առաջ։ Ամենակայֆը այն է, որ Աղազարյանը պորտը տեղը դրեց Լուկաշենկոյի։ Հա, ցավալին այն է, որ Լուկաշենկոն երբեք չեր իմանա դրա մասին։ Բայց կարևորը երկուսն էլ բեղերով են, այսինքն լրիվ համահունչ պատասխան է։ Հավասար։ Հավասար պատասխան։ Շնորհակալություն դիտելու համար, դրեք լայք, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակը, գրեք կոմենտ ու ձեր Բաքում այսուհետ միշտ պարկովկայի տեղ կլինի։